Մայրաքաղաքը բարեկարգ ու հատկապես բնակիչների համար առավել հարմարավետ դարձնելու Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի նախընտրական խոստումը, դառնալով ծրագրային առաջնահերթություն, հետս հետե կյանքի է կոչվում։ Այդ համատեքստում է նաև Երևանի զարգացման քարամյա ծրագրով ամրագրված ու յուրաքանչյուր տարի կյանքի կոչվող հանգստի գոտիների կառուցումն ու ընդլայնումը։ 2014 թվականը ևս առանձնացավ այգիների և պուրակների վերակառուցման ու նորերի ստեղծման առումով։ Դու քո նման ես ցաղկացնում քո քաղաքը, չէ՞։ Հաստատ։ Էդի շռալություն չէ։ Ես գիտես շռալություն չեմ սիրում։ Շնորհակալ եմ քեզ իմ տեղը, ասեմ մեծատառով մարդ եք երկրի համար։ 2014-ին վերակառուցված կարևորագույն հանգստի գոտիներից մեկը Կոմիտասի անվան Պանթեոնին հարակից այգին էր։ Այստեղ տևական ժամանակ կար երևանցիների մեր առաջադեմ մտավորականության մարդկանց պահանջը արդարացի, որ Կոմիտասի անվան զբոսայգու Պանթեոնի հարակից այս տարածքում առավել ևս, երբ այն ամբողջանում է Կոմիտաս վարչապետի թանգարան ինստիտուտի նոր շենքով, այլևս անընդունելի և անհարիր էր նախկին հասարակական կառույցը, ռեստորանը այս հատվածում։ Եվ այս ամենին ընդառաջ գնալով, ինչպես նաև հաշվի առնելով այգու զարգացման, վերակառուցման, վերանորոգման հեռանկարը, Երևանի քաղաքապետը պարոն Մարգարյանը ինքը անձամբ նախաձեռնեց այս ծրագրի իրագործումը։ Ծրագիրը կյանքի կոչելու համար նախ 2013-ին պայմանավորվածություն ձեռք բերվեց տարածքում գտնվող հացատան սեփականատիրոջը և տասնյակ տարիներ գործող օբյեկտն ամբողջությամբ ապամոնտաժվեց։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանն անձամբ հետևեց աշխատանքների ընթացքին ու խոստացավ, որ հայոց մեծերի վերջին հանգրվանը դարձած Պանթեոնի հարակից տարածքը ևս կհամալրի երևանցիների սիրված հանգստի գոտիների շարքը։ Բանակցելով սեփականատիրոջ հետ հնարավորություն ունեցանք եզրերը համաձայնություններ գտնել, որ կարողացանք ապամոնտաժել։ Ուզում եմ անպայման իմ շնորհակալությունը հայտնել սեփականատիրոջը և վարձակալին, և վստահ եմ, սա օրինակ նաև կծառայի մյուս սեփականատիրոջ տերերին, որոնք նման տարածքներում ունեն սեփականություն, և մենք պատրաստ ենք բոլորի հետ համագործակցելու, բանակցելու, և որը մեր երևանցիների շահերից է բխում, կարողանանք այս խնդիրը լուծենք։ Դենտրոնախագիծը այնպես է մշակված, որ վստահ եմ երևանցիների համար և մեր Երևանի հյուրերի համար կդառնա շատ սիրված վայր և հանգստի գոտի։ Այգին ոչ միայն կառուցվեց, այլև շատ կարճ ժամանակում իսկապես դարձավ սիրված հանգստի գոտի մայրաքաղաքի բնակիչների համար։ Էս ինչ այգի էր, որ մարդիկ վախենում էին մտնել, բայց հիմա ազատ բոլորը մտնում են, դուրս են գալու, իսկական արկայություն է։ Ես շատ եմ ուրախանում, որ մեր ծորնիկների, մեր երեխեքի համար շատ լավ է, խոսք չկա։ Այգի, որտեղ կարելի է գալ ծորնիկի հետ, բոլորի հետ հանգստանալ ու հաճույք ստանալ։ Այս նախաձեռնությունը ես նույնպես շատ ողջունում եմ, այդ թուրնիկի հետ հենց հնարավորություն կա ազատ ժամանակ, գերադասում ենք գալ այգում անցկացրել մեր ազատ ժամանցը, և մաքուրոտ, և հաճելի միջավայր, ծաղկազարդ։ Շատ ուրախ եմ, որ այտենց երիտասարդ, այտենց լավ հայ որդի ունենք, սա հրաշք է, իսկապես Երևանը վերել կապրում, ես տարիքից մարդեմ, ես հիացած եմ։ Հաջորդը բարեկարգման իր հերթին սպասող գլխավոր պողոտայի Նալբանդյան Հանրապետության փողոցների միջև ընկած այգին էր։ 1970-ական թվականներին մայրաքաղաքի սրտում շահագործման հանձնված հանգստի այս գոտին տասնամյակներ շարունակ կորցրել էր իր նպատակային նշանակությունը։ Երևանին վայել չէր, որ նման տարածք ունենանք։ Այսօր մենք փորձում ենք համայնքային բյուջեից գումարներ տրամադրել, և այն այգիները, որոնք ժամանակին եղել են Երևանի համար նաև այցեքարտեր, այդ բոլոր այցեքարտերը ևս մեկ անգամ ունենալ։ Եվ համոզված եմ, որ մի քանի տարվա ընթացքում ամբողջ գլխավոր պողոտայի այգիները կվերակառուցվեն և կհանձնվեն մեր բնակիչներին։ Համալիր բարեկարգման ծրագրի շրջանակում շուրջ 13,200 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով այգին ամբողջությամբ բարեկարգվեց, վերագտավի երբեմնի հմայքն ու շահագործման հանձնվեց հենց քաղաքամայր Երևանի ծննդյան օրը։ Շատ գովելի քայլակ պարոն
Մարգարյանի կողմից Երևանցիներին մեծ նվեր է։ Շատ ենք հավանում ու շատ ուրախ ենք, որ այդ ձիբիլը վերացել է ու շատ հաճելի նստել է։ Շատ գեղեցիկ վայր է, որ մարդիկ կան հաճույք ստանան։ Շատ գեղեցիկ են սարքը, շատ լավ է, ապրեք, այսպես շարունակեք։ 2014 թվականին մայրաքաղաքում նախատեսվող այգի պուրակների վերակառուցումն իրականացվեց ինչպես համայնքային բյուջեի, այնպես էլ միջազգային կառույցների հետ հաստատված արդյունավետ համագործակցության շրջանակում։ Շնորհակալ եմ ձեզանից, որ ասես բարի ծրագրերի կողքին կանգնում եք։ Ես էլ եմ համոզված, որ այս շարունակական է լինելու եւ մենք Լեդերնյուս վարչական շրջաններում էլ նման լավ աշխատանք պետք է կատարենք։ Անցած տարի քաղաքային նշանակության լիարժեք հանգստի գոտիներ դարձան նաև Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի Մալաթիա Պուրակն ու Նոր Նորքի 5-րդ ցանգվածի Միկոյան 13 շենքին Հարակից տարածքի այգին։ Բարեկարգման ծրագրի շրջանակում նախկինում կիսաբարեկարգ ու անխնամ տարածքների փոխարեն բնակիչների լիարժեք հանգստի կազմակերպման համար ապահովվեցին անհրաժեշտ բոլոր պայմանները։ Հանգստի գոտիներում տեղադրվեցին զրուցարաններ, նստարաններ, աղբամաններ ու մանկական խաղեր։ Անցկացվեց արտաքին լուսա ավորության ու փորոքման նոր համակարգ։ Շատ գեղեցիկ գողտրի կանգյուն է դարձել բոլորիս համար, շատ լավ հավաքատեղի է, բոլորս ուրախ ենք։ Հիանալի պատրաստել են, մենք խորին շնորհակալություն ենք հայտնում և քաղաքապետարանից, և թաղապետարանից, որ կարողանում են ժողովրդի համար այսպիսի բարերար լավ գործեր կառուցելու համար։ Ես այստեղ ապրում եմ արդեն 42 տարի, անունով կար, բայց ոչինչ չկար, քայքայված, քանդված, բայց այսօր արդեն ծաղկուն այգի է դառել, բոլորիս համար ուրախություն է։ Գնահատում ենք շատ բարձր, տեսնում ենք, որ շատ լավ գործ է արված, շատ բարեփոխ աշխատանք է կատարվել, և մեր համար, մեր թորնիկների համար դա շատ մեծ նվեր է։ Քիչ էին նմանատիպ այգիները Երևան քաղաքում, բայց վերջերս նկատում ենք, որ դրական տեղաշարժքը շատացել են այս կարգի այգիների թիվը Երևանում, և շնորհակալ ենք մեր Տարոն Մարգարյանին, որ հնարավորություն է տվել մեր երեխաներին խաղերը կազմակերպել այսպիսի մաքուր միջավայրում։ Հանգստի գոտիների բարեկարգման ծրագրի շրջանակում առանձնակի ուշադրություն դարձվեց նաև բնակչության սակավաշարժ խմբերի այգի մուտքը մատչելի դարձնելու խնդրին։ Բարեկարգված այգիների մուտքերն ապահովվեցին թեքահարթակներով։ Այնքան ողջունելի է, որ նման այգի կա, որ հարմարեցված է, որտեղ կարող ես միայնակ գալ ու առանց որևէ մեկի օգնության, դա հաշմանդամություն ունեցող անձանց համար, հատկապես հենաշարժվական խնդիրներ ունեցող անձանց համար մեծ ձեռքբերում է։ Գիտեք, այնքան եմ ուրախանում, որ տեսնում եմ քաղաքում հարմարեցված թեքահարթակներ կամ մայթեզրերին կառուցվող թեքահարթակները հաշվի են առնված արդեն իսկ ֆիզիկական խնդիր ունեցող անձի հնարավորությունները, ու ես հավատում եմ, որ մեր քաղաքը կամաց-կամաց դառնալու է այն ամենահարմարեցված քաղաքը ամբողջ տարածաշրջանում։ Շատ հարմար է, շատ ուրախ ենք, որ եւս մեր Երևան քաղաքում ավելացավ մի հրաշալի տեղ, որտեղ որ կարող է հաշմանդամ ունեցող անձը առանց խոչընդոտների գա եւ իր հանգիստ վայելել այս հրաշալի այգում։ Հարմարավետ պայմանների ապահովման զուգահեռ մայրաքաղաքի այգիների ու պուրակների բարեկարգման բոլոր ծրագրերում առանձնակի ուշադրություն դարձվեց նաև կանաչ գոտիների ստեղծման ու ավելացմանը։ Արդյունքում միայն 2014-ին իրականացված հանգստի գոտիների բարեկարգման ծրագրի շրջանակում շուրջ 25 հեկտարով ավելացավ մայրաքաղաքի կանաչ տարածքների ծավալը։ Տարածքները ընտրում ենք այն հատվածներում, որտեղ ժամանակին հնարավոր էր այգիներ կառուցել եւ չէին կառուցել, որտեղ բնակիչներն են ցանկություն հայտնել, որ այդ այգիները կառուցվեն, խաղարապարակներ, հանգստի գոտիներ, եւ բնական է այն ծրագրերը, որը իրականացվում են 14 թվականին եւս 15 թվականին, այդ ծրագիրը շարունակական կլինի։ 2014 թվականի սկզբին դեռևս նախագծերի տեսքով ներկայացված այս լուծումները կյանքի կոչվելով նոր գույներ ու կենթանություն հաղորդեցին Երևանյան բարեկարգված հանգստի գոտիներին։ Տասնյակ տարիներ սպասված այս ծրագրերի հաջողության գրավականը եւս դարձավ բնակիչների հետ ամենօրյա աշխատանքը, քանզի Երևանի զարգացման ծրագրերի հիմքում այսօր դրված են Երևանի բնակիչների ցանկությունը, դիտարկումն ու առաջարկները։